I'm here to appeal personally. Մաքի գլխավոր քարտուղար Բան Քի-մունը հանդես եկել Պաղեստինա-Իսրայելական պատերազմում հրադադարի ռեժիմ սահմանելու կոչով։ Այս հայտարարությունը Մաքի գլխավոր քարտուղարն արել է Կահիրեում Արաբական լիգայի երկրների գլխավոր քարտուղար Նաբիլ Էլ-Արաբեի հետ ունեցած հանդիպումից հետո։ Ցավակցություն հայտնելով հրթիռային հարձակումների արդյունքում զոհվածների հարազատներին, Բան Քի-մունը ասել է նաև, թե Իսրայելի անհանգստությունն ու գործողությունները համապատասխանում են միջազգային իրավունքի նորմերին, սակայն զգուշացրել, որ Գազայի գոտից զորք մտցնելը կարող է վտանգավոր հետևանքներ ունենալ։ Կամբոջայում տեղի ունեցող տարածաշրջանային գագաթաժողովին մասնակցող ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման հանդիպել է Չինաստանի ներկայիս վարչապետ Ուեն Ցիաբոյի հետ։ Հանդիպումից հետո Օբաման հայտարարել է, թե ԱՄՆ-ը Չինաստան համագործակցությունն անկյունաքարային է հարաբերական Ասիայի տարածաշրջանի անվտանգության տեսանկյունից։ Օբաման նշել է նաև, որ ԱՄՆ-ն և Չինաստանը որպես աշխարհի երկու ամենահզոր տնտեսությունն ունեցող պետություններ պարտավոր են համագործակցել համաշխարհային տնտեսության զարգացման ուղղությամբ։ Իր հերթին Չինաստանի վարչապետը համաձայնելով Օբամայի հետ ասել է, թե ԱՄՆ-ը Չինաստան համագործակցությունը չափազանց կարևոր է տարածաշրջանի աշխարհի խաղաղության, կայունության և բարգավաճման տեսանկյունից։ Ֆրանսիայի իշխանությունները հայտարարել են Աֆղանստանում ՆԱՏՕ-ի կողմից մղվող պատերազմում այդ երկրի մասնակցության ավարտի մասին։ Ֆրանսուա Օլանդի նախընտրական խոսման համաձայն Աֆղանստանի Կապի սանահանգում տեղակայված ֆրանսիական 500 հոգանոց զորամասը կվերադառնա հայրենիք մինչև տարեվերջ, եւս 1500 ֆրանսացիներ կշարունակեն մնալ Աֆղանստանում այդ երկրի բանակին եւ անվտանգության ուժերին վերապատրաստելու առաքելությամբ։ Ֆրանսիան աֆղանական պատերազմում բանակայինների թվով 5-րդն է։ 2001 թվականից մղվող պատերազմի զոհ են դարձել 88 ֆրանսիացիներ։ Միացյալ Նահանգների մթնոլորտի և օվկիանոսների ազգային գործակալությունը սկսել է հետաքննություն իրականացնել երկրի հարավային ծովափնյա շրջաններում սպանված դելֆինների վերաբերյալ։ Գործակալության պաշտոնյաների փոխանցման վերջին ամիսների ընթացքում առափնյա այս հատվածներում հրազենային վնասվածքի արդյունքում սատկած մեծ աթիվ դելֆիններ են հայտնաբերվել։ Կան դեպքեր, երբ կենդանիներին վնաս է հասցվել սառը զենքի կիրառությամբ։ Ծովային այս կաթնասունների հետազոտությամբ զբաղվող Erin Fugeres-ի խոսքերով սպանված դելֆինների հայտնաբերված դեպքերը վկայում են, որ սա մեկ մարդու արարք չէ։ Դելֆինները Միացյալ Նահանգներում դասում են այն կաթնասունների շարքին, որոնք պաշտպանվում են 1972 թվականին ընդունված հատուկ օրենսդրությամբ։ Ըստ օրենքի, կաթնասուններին պատճառվող վնասի դեպքում սահմանված է մինչև $10,000 տուգանք։